Բարև ձեզ, Արեմդյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բռնազավթված Արեմդյան Հայաստանի քեդերու վրա Թուրքիայի իշխանությունները ճրամփարներ կառուցած են։ Բաքուի մեջ կշարունակվի երկու հայ ռազմակերիներու նկատմամբ գեղձ գործող թադական նիստը։ Ճապոնիայի միջուկային ղեկավարման գործակալության ղեկավարը պատրաստակամություն հայտնած է համակորձակցելու Հայաստանի հետ։ Դեսպան Թրեյսի, վերին շորժայի սահմանակից այցելության ընթացքին, Միացյալ Նահանգները կմերժեն ուժի գիրարկումը սահմանազատում իրականացնելու բարակային։ Հյուրականի աստղաթիդարանի մեջ տեղի ունենան միջազգային գիտական միջոցառումներ։ 1989 թվականի հուլիսի 27-ին Ադրբեջանի կողմէ փրնակցված Թաշկեսանի շրջանի Պանանց գյուղի վերջին հայ բնակիչները վտարվեցան։ Արեմդյան Հայաստանի Կիլիկիայի Քիլիսի գարաս տեսակի խաղողը Արադ Փերկուդա։ Չրային Կոմիտեի նախկին նախագահ Նեսա Կապայանը հայտնաձե, որ թուրքական կողմը ճրամփարներու կառուցման աղետալի հետևանքներ կունենա Արաքս և Ախուրյան քեդերու համար։ Ավելի վաղ լրատվամիջոցները հայտնած են, որ Թուրքիայի իշխանությունները կձրագրեն ճրամբարներ կառուցել Արեմդյան Հայաստանի քեդերու վրա։ Ըստ Կապայանի, այդ քեդերու հոսքը կնվազի այնքանով, ինչքանով անոնք կլեցվին ճրամբարներ, իսկ քեդերու ճյուղը կբաժնվի Հայաստանի և Թուրքիայի միջև։ Այսինքն Թուրքիայի կողմը բռնակրված Արեմդյան Հայաստանի չրային ռեսուրսները գավելնան, իսկ Հայաստանի հանրապետության մեջ կնվազի։ Ըստ Կաբայանի, Ախուրյան քեդը գոհոսի Թալինի և Բաղրամյան շրջանները, որոնք լուրջ գյուղատնտեսական հողեր են։ Արաքս քեդը գոհոսի Արմավի և Էջմիածինի շրջանները։ Միևնույն ժամանակ նշեց, որ ոռոգման ենթակառուցվածքը մաշած է, և ջուրի գորուսները կգազմեն 45-40%, իսկ որոշ դեղեր նույնիսկ 60-70%։ Ըստ Կաբայանի, անընդունելի է, որ ոմանք հողադարածքները կորոքեն ավանդական եղանակով, քանի որ այստեղ հովը ավազոտ է և ջուրը քորձնական գվատնվի։ Կոմիտեի նախագահը համոզված է, որ անհրաժեշտ է գտնել չրային ռեսուրսները ավելցնելու և սևանեն չրարի գրջադելու այլընտրանքային ուղիներ։ Բաքուի ծանր հանցագործություններու թատարանին մեջ հուլիսի 26-ին կշարունակվի հայ ռազմակերիներ Թավիթ Տիգրանի Թավթյանի և Գևորգ Ռուբեն Սուջյանի նկատմամբ հարուցված գեղձ քրեական գործով թատավարությունը։ Ինչպես հաղորդած են ադրբեջանական լրատվամիջոցները, Թավիթ Թավթյանին և Գևորգ Սուջյանին մեղադրանք առաջադրված է Ադրբեջանի քրեական օրենսգիրքի 276, 228, 279, 318 հոդվածներով։ Աշխատանքային այցով Ճապոնիայի մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը այցելած է Ճապոնիայի միջուկային ղեկավարման գործակալություն, հանդիպած է գործակալության նախագահ Ֆուգետա Դոյոշի հետ։ Նախագահ Սարգսյանն ու Ֆուգետա Դոյոշին քննարկել են միջուկային անվտանգության ապահովման ոլորտին փոխգործակցությանը վերաբերող հարցեր։ Ճապոնիայի միջուկային ղեկավարման գործակալության ղեկավարը Հայաստանի հետ համակորձակցության պատրաստակամություն հայտնած է, նշելով, որ իրենք միշտ կվերազինեն ատոմակայանները և սարքավորումները, համապատասխանեցնելով անոր ռիսկերուն և այս ոլորտին իրենց փորձառությունը կարող է ուսանելի ու օգտակարը լալ գործընկերներու համար։ Հուլիսի 26-ին Հայաստանի մեջ Միացյալ Նահանգներու տեսպան Լին Թրեյսի Հայաստանի Պաշտպանության նախարարության ներկայացուցիչներու ընկերակցությամբ այցելեց Քյաղարքունիքի մարզ։ Զորամիավորման հրամանատար Արայք Հարությունյանը տեսպանին ներկայացուց հայ-ադրբեջանական սահմանին դիրող իրավիճակը, ապա անոնք այցելեցին վերին շորժայի հատվածի սահմանակից։ Հայաստանի պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակության հետ կապերու վարչութենեն հայտնեցին, որ տեսպան Թրեյսին վերահաստատեց Միացյալ Նահանգներու մտահոգությունը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքին տեղի ունեցող դեպքերուն վերաբերյալ և ընդգծեց, որ Միացյալ Նահանգները կմերժեն ուժի գիրարումը սահմանազատում իրականացնելու բարակային։ Ըստ աղբյուրին տեսպանը նաև շեշտեց, որ Միացյալ Նահանգները իբրև ԱՀԳ-ի Մինսկի խմբագրի համանախագահ երկիր խորաբես հավատարիմ կմնան Արցախյան դակնաբի երկարաժամկետ քաղաքական լուծման հասնելու նպատակով բոլոր կողմերուն հետ աշխատելու օլովույթին։ Միաժամանակ ըստ Լին Թրեյսի, Միացյալ Նահանգները կողմերեն կպահանջեն գարելի եղածին չափ արագ վերադառնալ Մինսկի խմբագրի համանախագահներու մագարտակով ընթացող բանակցություններուն։ Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության Մշակույթի և Սպորտի Նախարարության Գիտության Կոմիտեի ֆինանսական աջակցությամբ սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության Գիտություններու Ազգային Ակադեմիայի Վիկտոր Համբարձումյանի անվան Բյուրականի աշխատիդարանին մեջ տեղի ունենա երկու գիտական միջազգային միջոցառում։ Գրթության, Գիտության Մշակույթի և Սպորտի նախարարութենեն news.am-ին հայտնած են, որ առաջին միջոցառումը տարածաշրջանային երկրորդ աստղագիտական ամառային դպրոցն է, իսկ երկրորդը աստղագիտությունը միջյուղային և բազմաջյուղային գիտություններու կարուղիներուն միջազգային գիտաժողովը, նվիրված Բյուրականի աստղագիտարանի հիմնադրման 75-ամյակին։ Տարածաշրջանային երկրորդ աստղագիտական ամառային դպրոցը կանցկացվի սեպտեմբերի 13-ին-17-ը։
Դպրոցի նպատակն է համախմբել սկսնակ աստղակետներու եւ հարագից ոլորտներու մագիստրոսներու ու ադենախոսներու։ Հայդերու ընդունման վերջնաժամ գետն է օգոստոսի 10-ը։ Դպրոցի մասին առավել մանրամասն։ Աստղագիտությունը միջուղային եւ բազմաջուղային գիտություններու կարուղիներուն միջազգային գիտաժողովը դեղի կունենա սեպտեմբերի 20-24-ը։ Այն նվիրված է աստղագիտության առաջադարձերին գիտության ու մշակույթի մեջ, ինչպես նաեւ մարդկային գործունեության այլ ոլորտներուն։ Բանանցկյո, Ադրբեջանի գոմե բռնազավթված Թաշկեսանի շրջանին պատմական մեծ հայքի ուդիկ նահանգի քարտման գավառին մեջ։ Արնվազն մեր թվարկութենն առաջ 4-րդ հազարամյակներեն մինչև քրեթե 1989 թվականները բռնակախտը բանանցը մշտապես եղած է ողջ երկրամասի առավել մարդաշատ բնակավայրերեն մեկը։ Այդ կվգայեն քյուղի մերձակայքին բաբանված նախաքրիստոնեական և միջնադարյան ժամանակաշրջաններեն մեզի հասած բազմաթիվ ընդարձակ քերեսմանոցները, ինչպես նաև քյուղի տարածքին գանքուն գամավերակ եկեղեցիներու ու մադուրներու արադությունը։ Բանանցի մոտ պահպանված է սեբակիր արձանագրություն։ Գյուղին մեջ մեծ շուկով նշված է Վարդավարի դոնը։ Հակառակ բանանցի բազմաթարյան քոյության ու ըստ ամենայնի փառավոր անցյալի քրավոր աղբյուրներուն բանանցի մասին պահպանված վկայությունները խիստ աղքատիկ են։ Գյուղի անվան ձագումը ստուգված է որպես բանանոց, այսինքն աշխատելու վայր։ Բանանցի բնակչությունը մինչև 1918 թվականի և հաջորդող տարիներուն Ադրբեջանի գոմե բռնազավթումը անընդհատ կաճեր, սակայն սովետական Ադրբեջանի գազմին մեջ փարփեր հողերով և արոտավայրերով հարուստ շրջանին մեջ սկսած է հակահայկական քաղաքականությունը, որը հանգեցուց բնակչության թիվին նվազմանը։ 1976 թվականի մարտահամարի տվյալներով քյուղի հայ բնակչությունը գազմած էր 1695 մարդ։ 1989 թվականի հուլիսի 27-ին քյուղի վերջին բնակիչները ենթարկվեցան բռնակախտի, որով և հազարամյակներու պատմության մեջ առաջին անգամ բանանցի մեջ մարեց հայ կյանքը։ Բնակախտի ենթարկված բանանցեցիները գլխավորապես բնակություն հաստատեցին Հայաստանի Հանրապետության տարածքին։ Արևմտյան Հայաստանը գրգին կվերահաստատե, որ միջազգայնորեն իրավական բոլոր համաձայնագիրներով Հյուսիսային Արցախը Հայաստան պետության անկախտելի մասն է, և այնտեղի բնիկ հայ բնակչության արդակախտը թուրքական ցեղասպանական քաղաքականության շարունակությունն է։ Արևմտյան Հայաստանի Քիլիս և այնտեղ շրջաններում մեջ Քիլիսի գարաս տեսակի սև խաղողը հագարակ երաշտին բարձր փերկատվությամբ կուրախացնե խաղողակործներուն։ Քիլիսի գարաս խաղողը դարաշրջանի բնակիչներու ապրուստի ամենակարևոր միջոցներն է և չորացված վիճակին ցմրան սեզոնի անփոխարինելի գերագուրներն մեկն է։ Խաղողը գարդահանվի նաև դարբեր երգիրներ, արդեն ավարտել են փերկահավաքի նախապատրաստական աշխատանքները։ Այս խաղողը կարևոր դեր կսպաղեցնի քաղաքի տնտեսության մեջ, այն աջեցված է մոտ 160 000 տեգար տարածքի մեջ, և չնայած երաշտին, այս տարի կսպասվի մոտավորապես 50 000 տոննա փերկ։ Փերկահավաքը կսկսի մոտ 1 ամիս հետ։ Քիլիսի գարասը առայժմ դարձած է աբրանքանիշ, իսկ քրանցման համար հայտ ներկայացված է։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արեք անսամբլ, Մինին դուր և Եդարաջ ստեղծագործությունը։ Սալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։